Լետիցիա Կայի հետևորդներն օրորի ավելանում են։ Յուրահատուկ արտաքինով այս աղջիկը հետաքրքիր զարմանալի քանդակներ է անում իր մազերից։ Լետիցիան նկարչուհի է, ինչպես նաև զբաղվում է դիզայնով։ Այս մասին հայտնում է Օրերեմը։ Լետիցիայի երևակայությունն անսահման է. տեսախցիկ, դդում, հեծանիվ, ձուկ, ձնեմարդ, տորթ, անձրևանոց, անվերջ կարելի է շարունակել թվարկել։ Եթե Լետիցիայի հետևորդների թիվը շարունակի ավելանալ, նա կարող է մեծ գումարներ վաստակել։ Օրինակ, ներկայումս ամենահայտնի բլոգերներից մեկը Կայա Ֆերանին, ով ունի 15 միլիոն հետևորդ, մեկ փոստի համար ստանում է $20,000.